արտահերթ լինեն, թե հերթական խորհրդարանական ընտրություններ լինեն, թե նույնիսկ հրատապ և անհետաձգելի էլ կոչվեն, դրանք պետք է տեղի ունենան օրենքի տրամաբանության սահմանադրություն չխախտելու տրամաբանությամբ։ Իսկ դա ենթադրում է, որ քաղաքական ուժերը կոնսենսուսով ընդունելու են ընտրական օրենսգիրքը, քաղաքական ուժերը կոնսենսուսով ընդունելու են վարչապետի հրաժարական, քաղաքական ուժերը կոնսենսուսով երկու անգամ անընդմեջ չեն ընտրելու նոր վարչապետ և օրենքի ուժով ազգային ժողովը լուծարվելու և գնալու են արտահերթ ընտրությունների։ Դուք ասում եք այդ մեխանիզմը կգործի և ոչ թե սահմանադրական փոփոխությունները։ Սահմանադրական փոփոխությունները ազգային ժողովը չի կարող իրականացնել, սահմանադրական փոփոխությունները ենթադրում են հանրաքվե։ Հետևաբար, ինչու դժվարացնել և երկարաձգել գործընթացը, եթե կարելի է պայմանավորվել, և պայմանավորվել ոչ թե նոր պայմանավորվել, այլ վերաթարմասնել այն պայմանավորվածությունը, որի արդյունքում Նիկոլ Փաշինյանն ընտրվել է վարչապետ և ընտրվել է գործող կառավարության գործունեության ծրագիրը ներառյալ արտահերթ ընտրությունների գնալու կետը։ Բայց ինչ կոնսենսուսի մասին կարող է խոսք լինել, եթե հանրապետականն արդեն հայտարարում է, որ անհրաժեշտություն չեն տեսնում իրենք արտահերթ խորհրդարանական ընտրությունների, հնարավոր է գտնել կոնսենսուս հանրապետական։ Ես հանրապետականը չեմ ներկայացնում և չեմ էլ ներկայացնում վարչապետին, կարծում եմ, որ հանրապետականը և վարչապետի քննարկումների ընթացքում իրենք կհանգեն կամ չեն հանգի ինչ-որ կոնսենսուսի։ Ես պատասխանեցի այն հարցին, թե դաշնակցությունը ինչպես է վերաբերվում այս խնդրի հանգուցալուծման։ Կարող եք համոզմունք ունենալ, որ կոնսենսուս կլինի, վերջո թե կգնա էլի լարվածության, կփորձի էլի ժողովրդի ճնշման ներքո Նիկոլ Փաշինյանը հասնել այդ կոնսենսուսին։ Ես մի անգամ էլ կրկնեմ, մեզ համար գերադասելի է ոչ թե երբ լինել հարցը առաջնահերթ է, այլ ինչպես անցկացնել արտահերթ խորհրդարանական ընտրությունները։ Շատ ցանկալի և ոչ միայն այս պահի հանգուցալուծման, այլ հետագա գործընթացների տրամաբանության ներքո շատ ցանկալի կլներ կոնսենսուսի ձևակերպումը, որին մասնակից կլնեին բոլոր քաղաքական ուժերը առանց բացառության։ Ինչ կլինի, եթե հանրապետականը ընդդիմանա և հակամարտի։ Եթե հանրապետականը ընդդիմանա, այն ժամանակ էլ մենք կքննարկենք, թե ինչ կլինի։